with our mission of educate, motivate, and activate, we believe that such forums are extremely important to keep our communities, and especially our youth, informed and current on the social, political, and the cultural issues. Historically, but more specifically, starting with the 44-day war in Artsakh and followed by the recent attacks on Armenia, there has been a great deal of misinformation and propaganda which are spread by the Azeri and the Turkish governments that is not only targeted to the international community, but is also purposely intended to cloud the minds and the psyche of the diaspora Armenians. Using their financial leverage, our enemies engage PR firms throughout the world, and especially in the United States, to disseminate misinformation and disguise their anti-Armenian activities of continued genocide and Armenophobia. As Armenian Americans, it is our responsibility to be well vested in the issues and be able to personally fight against propaganda with credible facts. Therefore, we're very proud to present this year's conference featuring respected human rights activists, speaking of matters of preventing cultural genocide, as well as distinguished international lawyers discussing the need for international intervention to prevent further crimes being committed against Armenia and Artsakh. Your packets that you received when you checked in include the biographies of our distinguished panelists and also equally prominent moderators. We're very privileged to hear from such recognized group of panelists. Following the morning session, we're honored to have the Foreign Minister of the Republic of Armenia, Honorable David Babayan, as our keynote speaker at the luncheon. I should end by stating that we're also extremely grateful to the Sepedjian family. With their very generous donation for this conference, they have made it possible for us to accommodate a large number of members of our community, and especially our youth, at nominal costs. We're very proud that we have a large number of university students and also upperclassmen from Armenian high schools, Ferahyan Mesropian and Alex Pilipos, here with us. We at the ANCA Western Region truly believe that our youth are our future, and it is with their informed knowledge that we will have the activists that we need to promote the Armenian cause. Thank you. At this time, I'd like to ask Anaid Oshagan, one of our board members, to introduce the first group of panelists. Good morning, everyone, and welcome. I have the distinguished honor and pleasure to introduce our moderator for the prevention of cultural genocide, Mr., almost Dr., Professor Simon Marakian, for whom I have immense amount of respect, a brilliant mind. Simon is a native of Yerevan and is Denver-based here, researcher and organizer. His civic tenure includes nonpartisan service at Colorado's legislature, human rights monitoring and advocacy at Amnesty International USA, community development for 18 of our ANCA Western Region states, executive leadership at Eastern Prelacy's Save Armenian Monuments Initiative, and service on the Western Diocese Artsakh Heritage Committee. In the academic arena, Simon is a lecturer at the University of Colorado, Denver, a non-resident PhD student in heritage crime at Great Britain's Cranfield University, and visiting scholar at Tufts University. Wow, right? His initiatives include the Colorado State Capitol Armenian Genocide Khachkar Memorial, julfa.com, and the research firm Heritage Intel. Simon's writing has appeared in numerous media outlets, including Time Magazine, The Wall Street Journal, and The Washington Post. His collaborative 2019 Hyperallergic and 2021
the art newspaper investigative exposés of Azerbaijan's cultural genocide in Nakhchivan have been cited in Armenia's International Court of Justice case against Azerbaijan. The Guardian and Forbes magazine have rated his research rock solid and groundbreaking. And the Los Angeles Times has called Simon relentless. And we are so immensely proud of everything he's done and so grateful that he's here. Welcome back to Los Angeles. And we're all on the edge of our seats waiting to hear what you have to moderate. Thank you, Simon. Thank you, Anaid, for that very generous introduction. Thank you, everyone, for being here today for this important conference. Thank you to the organizers, to panelists, to everyone in this room. We're going to talk about preventing cultural genocide, a topic that became all too serious after the 2020 war, and perhaps not less serious today or next week. We have two amazing panelists who are going to tell you about what has happened in Artsakh since the war, what are some creative ways of addressing erasure, and then at the end I will speak about my own research in Nakhchivan and what the lessons are for today and tomorrow. Now I will introduce our first speaker, Dr. Lernik Hovhannisyan, who will speak in Armenian. After his presentation, I'll give a 5-minute summary. After that, we'll have Professor Mashinka Hakopian present in English, and then my presentation will also be in English, but we'll take questions in either language at the end. Dr. Lernik Hovhannisyan is a native of Karintak, a village in southern Artsakh, currently occupied by Azerbaijan. Dr. Hovhannisyan is an educator, historian, politician, and Deputy Minister of Culture and Youth of the Nagorno-Karabakh Artsakh Republic. Dr. Hovhannisyan's political career entails service in the Armenian Revolutionary Federation, leading the Ministry of Culture and chairing the Artsakh National Assembly's Standing Committee on Defense, Security, and Law Enforcement. His scholarship includes authoring more than a dozen books and atlases, lecturing at the Artsakh State University, and anchoring an educational program on Artsakh Public TV. The Deputy Minister has been involved in the recent evacuation of several dozen Armenian monuments from Aravno, Berdzor, and Nerkin Suz. Speaking with Armen Press last month, he stated that around 46 objects of monumental art, as well as the entire repository of the Berdzor Library, had been evacuated, among them an 11th century Khachkar. Dr. Hovhannisyan's research publications include a study of forcefully Islamized Armenians in Artsakh and ethnic cleansings of indigenous Armenians from Karvajar or Kelbajar and Kashatakh or Lachin in the 19th and 20th centuries. Please help me welcome the Deputy Minister of Culture of the Republic of Artsakh. And we'll start with a short video, after which the Deputy Minister will start his presentation. Եվրոպական մշակութային կոնվենցիային միացած 50 երկրներում յուրաքանչյուր տարի անց են կացվում եվրոպական ժառանգության օրեր։ Տարեկան ավելի քան 70,000 մշակութային միջոցառում է իրականացվում ողջ Եվրոպայում, բարձրացնելու հասարակության տեղեկացվածությունը եվրոպական ժառանգության վերաբերյալ, ընդգծելու դրա բացառիկության և բազմազանության, շարունակական պահպանության կարևորությունը։ Ու մինչ Եվրոպայում կշարունակեն համընդգրկուն ժառանգություն կարգախոսով քարոզել մշակութային արժեքների պաշտպանության կարևորությունը, Արցախի օկուպացված տարածքներում շարունակվում է պղծվել ու ոչնչացվել հայկական բազմադարյա մշակութային ժառանգությունը։ 2020 թվականի Ադրբեջանի կողմից ծանծազերծված պատերազմի և նոյեմբերի 10-ի եռակողմ հայտարարության արդյունքում Ադրբեջանի վերահսկողության տակ են անցել Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ենթակայությամբ գործող 10 պետական և 2 ոչ պետական թանգարաններ,
որտեղ պահպանվում էին ազգային արժեք ներկայացնող թվով 20,885 ցուցանմուր։ Արցախի մշակույթի եւ պատմության անշարժ հուշարձաններից թշնամու վերահսկողության տակ են մնացել մոտ 2000 հուշարձան։ Սիրելի այնակիցներ, ողջունում եմ բոլորիդ, նաև շնորհակալություն Հայդատի հանձնախմբերին, գրասենյակներին, որոնք այս հնարավորությունը տվեցին մեզ, մեր հայրենակիցներին ներկայացնելու Արցախի մշակութային ժառանգության այն մարտահրավերները, որոնք այսօր ծառացած են մեր առջև, եւ նաև շատ ողջունելի է, որ այսօր մեր դահլիճի մի զգալի մասը մեր ապագա սերունդն է, մեր աշակերտությունն է, որոնք պետք է իրենց մշակութային ժառանգության մասին իմանան, քանզի մշակութային ժառանգությունը դա ժողովրդի կոլեկտիվ հավաքական հիշողությունն է եւ այն արմատն է, որը նաեւ հիմք է տալիս հետագայում ապահովելու մեր հարատևությունը։ Ուրեմն 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված 44-օրյա պատերազմը մեզ համար ոչ միայն ռազմական գործողություն էին, դիվանագիտական տարբեր հարաբերություններ, այլ նաև հիբրիդային այսօրվա պատերազմներին բնորոշ մեր դեմ մղվեց նաև մշակութային պատերազմ, եւ որը ահագնացավ նոյեմբերի 9-ի կնքված փաստաթղթից հետո։ Ինչպես տեսակ տեսահոլովակում մեր կորուստները բավականին մեծ են, 4400 վկայագրված եւ պետական ցուցակներում ընդգրկված Արցախի հանրապետության տարածքի պատմական նյութական մշակութային ժառանգության հուշարձաններից մոտ 2000-ը մնացել է թշնամու տիրապետության տակ, թշնամու օկուպացված տարածքներում։ Միայն մի օրինակ բերեմ, ուրեմն Արցախի հանրապետության տարածքում վկայագրվել, ֆիքսվել է 346 վանական համալիր, եկեղեցի եւ մատուռ, որից 169 այսօր գտնվում է թշնամու վերահսկողության տակ։ Սա լուրջ հարված է մեր պատմամշակութային ժառանգությանը եւ այսօր Ադրբեջանը մի քանի մեխանիզմներ է կիրառում մեր պատմամշակութային հուշարձանները վերացնելու ուղղությամբ։ Առաջին մեխանիզմը դա բռնայուրացումն է, որը նոր չի սկսվել, դեռևս խորհրդային իշխանության տարիներին այն ժամանակվա ադրբեջանական ԽՍՀ իշխանությունները սկսել էին Արցախի տարածքում, դա ընդգրկվում էր ոչ միայն նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, այլ նաև Հյուսիսային Արցախի ավելի քան 108 բնակավայրեր, որտեղ գտնվող պատմամշակութային ժառանգությունը ենթարկվեց բռնայուրացման, այսինքն այդ հուշարձաններին, որոնք կազմում էին հայկական մշակութային ժառանգության ամենաարժեքավոր հուշարձանները, հայտարարվեցին աղվանական ու դիական, եւ այդ ամենը իբր թե հիմնավորելու նպատակով սկսվեցին տարբեր Բաքվում
հրատարակ ռուսերեն եւ ադրբեջաներեն լեզուներով տարբեր հրատարակություններ, հրատարակվել տարբեր գրքեր, հոդվածներ, որոնք իբր թե ապացուցում են օրինակ Դադիվանքի, Գանձասարի, Ամարասի, Ծիծեռնավանքի, Սուրբ Աստվածածին վանական համալիրի Քարվաճառի շրջանի նրանց աղվանական լինելը։ Եվ դա ավելի ահագնացավ 1988-94 թվականների առաջին Արցախյան պատերազմի ժամանակ, երբ որ բռնայուրացումը արդեն դարձավ արդեն իսկ անկախ Ադրբեջանի Հանրապետության մշակութային քաղաքականության մի մասը։ Դա շարունակվեց նաև 44-օրյա պատերազմից հետո, երբ որ ամենաբարձր մակարդակով Արցախի օկուպացված տարածքների հուշարձանները հայտարարվեցին աղվանական ու դիական, եւ դրա վառ ապացույցը 2021 թվականի փետրվարին Հադրութի շրջանի Ծակուրի գյուղի Ծաղկավանք եկեղեցու բակում Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունն է, որ մենք մեր մսկիթների ադրբեջանական ժողովրդի մշակութային ժառանգության հետ միասին ազատագրեցինք նաև մեր եղբայր ու դույների մշակութային ժառանգությունը եւ հայերը այդ եկեղեցիների վրա գրել են իրենց արձանագրությունները, որը պետք է քերվեն, ոչնչացվեն եւ իրական տերերին պետք է տրվի։ Այսինքն սա Արցախի օկուպացված տարածքների հուշարձանների բռնայուրացման պետական քաղաքականության հայտարարություններ ամենաբարձր մակարդակով։ Մյուս մեխանիզմը, որ Ադրբեջանը կիրառում է, դա ոչնչացումն է, դա նույնպես նորություն չէ, եւ դեռևս 1930-ական թվականներին աթեիզմի անվան տակ սկսեցին ոչնչացնել թե նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ թե Հյուսիսային Արցախի պատմամշակութային ժառանգությունը, վանական համալիրներ, եկեղեցիներ եւ այլն, եւ լավագույն դեպքում այդ եկեղեցիները վերեինացվում տնտեսական նշանակության ինչ-որ շենքերի, օրինակ պահեստ էին սարքում, լավագույն դեպքում մշակույթի տան էին վերածվում, այն գյուղերում, որտեղ մշակույթի տան էին վերածվում, դա արդեն իսկ այդ եկեղեցին ինչ-որ ձևով կարող էին փրկել։ Ոչնչացումս մեծ թափ առավ նույնպես 1988-94 թվականներին, երբ որ 1991 թվականին օղակ օպերացիայի Կոլցո հայ-նահայ ռազմագործողության ժամանակ Ադրբեջանի ոստիկանության զորքերը ՕՄՕՆ-ը սկսեց նպատակաբացի հայ բնակչության դեմ կատարված բռնություններին, ոտնձգություններին, հալածանքներին, նաև նույնը կիրառեց մշակութային ժառանգության նկատմամբ։ Օրինակ, պայթեցվեց Հադրութի շրջանի Առաքել գյուղի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին, պայթեցվեց Հադրութի շրջանի Ջրակույս գյուղի մոտակա բլրի վրա գտնող հանրահայտ կավաքավանքի մուտքը, ոչնչացվեց Հյուսիսային Արցախի մի շարք հուշարձաններ, օրինակ Գանձակ քաղաքի, որ ադրբեջանցիները այսօր ասում են Գյանջան, Սուրբ Հովհաննես եկեղեցին վերածեցին իրենց օպերայի եւ բալետի դահլիճի, այսպես թատրոնի դահլիճի։ Մյուս արդեն իսկ ոչնչացումը լայն թափ առավ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո օկուպացված տարածքներում, երբ որ հատկապես 1994 թվականից հետո ստեղծված բոլոր եկեղեցիները ոչնչացվում են եւ տեղադրված խաչքարերը։ Դուք տեսահոլովակում տեսակ, թե ինչպես են ջրականի եկեղեցին ոչնչացնում։ Նույնը կիրառվեց նաև մյուս եկեղեցիների նկատմամբ, այսօր նույն ճակատագրին է սպասվում նաև Բերձորի, որը օգոստոսի 25-ին անցել է Թշնամու տիրապետության, Բերձորի Սուրբ Համբարձում եւ Աղավնոյի Սրբոց նահատակած եկեղեցիներին։ Ասեմ նաև, որ նույն ոչնչացումը կատարվել է մոնումենտալ արվեստի հուշարձանների նկատմամբ, մասնավորապես օրինակ Հադրութի շրջանի Առաքել գյուղի կենտրոնում կանգնեցված խաչքարը մեքենայով հրվել եւ պոկվել է տեղից ու ջարդվել։ Նույն ձևով ջարդվել է վերածնված Թալիշ ամբողջ հուշահամալիրը։
Նույն ձևով ոչնչացվել է եւ տեսահոլովակը կա Մեծ Թաղեր գյուղի հուշահամալիրը, երբ ադրբեջանցի զինվորը ինքնաձիգով կրակում է անմիջապես Խաչքարի վրա։ Նաև ասեմ, որ վանդալիզմի է ենթարկվել, ոչնչացվել ոչ միայն Խաչքարերը, այլ նաև Երկրորդ աշխարհամարտում զոհված մեր ուրեմն Արցախից զորակոչված խորհրդային բանակում ծառայած զինվորների սպաների հուշահամալիրները, որը Արցախի գրեթե բոլոր բնակավայրերում կա, մասնավորապես ոչնչացվել է Քարինտակի, Ակնախպյուրի, Սղնախի, Երկրորդ աշխարհամարտի նվիրված հուշարձանները։ Շուշիում քանդվել է Խորհրդային Միության կրկնակի հերոս Նելսոն Ստեփանյանի հուշակոթողը։ Նույն ձևով Շուշիում ոչնչացվել է, դուք տեսահոլոգում տեսաք խորհրդային պետական գործիչ Ծագումով Շուշեցի Իվան Թևոսյանի կիսանդրին։ Օրինակ նույն ձևով ոչնչացվել է Մեծ Թաղեր գյուղում գտնվող ավիացիայի մարշալ Խորհրդային Միության ավիացիայի մարշալ Արմենակ Խանֆերանցի տուն թանգարանն ու նրա կիսանդրին։ Այսինքն օրինակները բազմաթիվ են եւ ոչնչացման մեխանիզմները լայն թափով շարունակվում են նաև այսօր եւ ցավոք սրտի մենք չգիտենք թե մեր մյուս հուշարձանների նկատմամբ ինչպիսի քաղաքականություն է վարվում։ Մյուս մեխանիզմը դա վանդալիզմի դեպքերն են, երբ որ հենց պատերազմի ժամանակ է սկսվել, մենք տեսանք տարբեր տեսահոլովակում տեսանք տարբեր ուրեմն հուշարձանների վանդալիզմի ենթարկման, երբ որ հուշարձանի պատերին գրվածքներ են թողում, երբ որ մտնում եկեղեցական գույքն են ոչնչացնում, եւ Եղիշե Կիրակոսյանը այստեղ է, այդպիսի երկու դեպքի հետ կապված կա վարույթ, եւ մենք մեր նախարարությունը արդեն համապատասխան եւ նաեւ միջազգային անկախ փորձագետ է հենց Ամերիկայից, Թավթ համալսարանից, ինքը ներկայացրել է իր փորձագիտական եզրակացությունը եւ հույսով ենք, որ գոնե մի որոշ մեր հուշարձանների մասով Ադրբեջանը պատասխանատվության կենթարկվի։ Մյուս ուրեմն մենք տեսնում ենք Լալազարի հայտնի կամուրջը, որը կառուցվել է 1867 թվականին, եւ եթե ավելի մոտեցնենք, կտեսնենք, որ արձանագրությունը քերված է։ Արդեն իսկ արձանագրությունը, որը հայերեն էր եւ ինքը գտնվում է Որոտանի Քաշունիքի շրջանում, Արցախի հանրապետության Քաշաթաղի շրջանի հարավային հատվածում, եւ արդեն իսկ արձանագրությունը ոչնչացված է։ Մյուսը, որ Ադրբեջանը կիրառում է, դա իր կողմից ուրեմն այդ հուշարձանները ուդիական հայտարարելն է։ Ուդիները երևի թե շատերը դա քրիստոնյա ժողովուրդ են, որը այսօր ապրում է Ադրբեջանի Հանրապետության տարածքում, իրենք պատկանում են Հյուսիս Կովկասյան լեզվաընտանիքին, բայց շատ վաղուց ընդունել են քրիստոնեություն եւ պատկանում են հայ առաքելական եկեղեցուն։ Իրենք ապրում են Ադրբեջանի Կուտկաշենի, Վարդաշենի շրջաններում եւ Նիժ գյուղում։ Ասեմ, որ ուդիները հայերի հետ բավականին ինտեգրված ժողովուրդներից մեկն էին, կրում էին հայկական ազգանուններ եւ նրանցից մի քանիսը նույնիսկ հայ ազատագրական շարժման մասնակիցներ են։ Օրինակ Սարգիս Կուկունյանը, որը առաջին դեպի երկիր կոչին Արեմեցյան Հայաստան առաջին զինված խումբն է, ինքը ազգությամբ ուդի էր։ Ազգությամբ ուդի էր նաեւ Սարդարապատի ճակատամարտի հերոսներից Մովսես Սիլիկյանը։ Բայց այսօր ցավոք սրտի 1988 թվականից հետո Ադրբեջանը, ասեմ, որ ուդիների թիվը 10,000 է, բայց Ադրբեջանում արդեն մնացել է ըստ նաև մեր արտգործնախարարի տվյալների, որը զբաղվում է նաև որպես գիտնական այդ հարցերով, ուսումնասիրող այդ հարցերով, ուդիների թիվը այսօր 3000-ից չի անցնում Ադրբեջանի տարածքում եւ միայն մնացել են Նիժ գյուղում։ Եվ այդ 3000 հոգուն Ադրբեջանը անընդհատ օգտագործում է Արցախի մշակութային ժառանգությունը բռնայուրացմանը որպես գործիք։ Եվ ունեն ընդամենը մի քահանա, այն էլ չգիտենք ինչքանով է ծանոթ հոգևոր նրա գործունեությանը, որովհետեւ մեկը ծանոթ չի, վերցնում են եւ նույն այդ Ռաֆիկ դանակարային տանում են տարբեր մեր ուրեմն վանական համալիրներում, օրինակ Ծիծեռնավանք, Դադիվանք, Հադրութի Սուրբ Հարություն, Տողի Սուրբ Հովհաննես, եկեղեցիներ եւ հայտարարում, որ սրանք ուդիական են եւ իբրթե ուդրեական ծեսով
ժամերգություն, պատարագ են իբր թե մատուցում, որը բնականաբար այդ ուրեմն քաղաքականության մի մասնիկն է կազմում։ Ասեմ, որ պատերազմի ավարտից անմիջապես հետո թե Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի եւ թե Հայաստանի Հանրապետության նույն նախարարությունների կողմից տարբեր դիմումներ, տարբեր նամակներ ուղղվել միջազգային այն կազմակերպություններին, որոնք կոչված են հակամարտության գոտիներով զբաղվել մշակութային ժառանգության պահպանության խնդիրներով, սակայն ցավոք սրտի գործնական քայլեր դեռևս չկան եւ նաեւ կոչ եմ անում մեր բարեկամներին, որ ակտիվորեն նաեւ Ամերիկայում այդ ուրեմն հարցերով զբաղվեն, որովհետեւ Ամերիկայի Միացյալ Նահանգները այն առաջին պետություններից է, որը համակարգել է պատերազմի ժամանակ մշակութային ժառանգության պահպանության հարցը եւ Ֆինենսիս Լիբերիայի օրենքը, որը դեռևս ընդունվել է 1865 թվականին ապրիլի կարծեմ 25-ին Աբրահամ Լինկոլնի կառավարման տարիներին, որի 34, 35 եւ 45 հոդվածները հենց վերաբերվում է պատերազմի ժամանակ մշակութային ժառանգության պաշտպանությանը, որից հետո արդեն ընդունվել է 1948 եւ 49 թվականների Ժնևի, 1954 թվականի Հաագայի կոնվենցիաները, որը կարգավորում է պատերազմի ժամանակ մշակութային ժառանգության պահպանության հարցը, ցավոք սրտի մենք ականատես եղանք, որ Ադրբեջանի իշխանությունները այդ կոնվենցիաները ընդհանրապես ուշադրություն չեն դարձնում եւ ամբողջ իրենց սև գործը անում են։ Շնորհակալություն, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Mr. Deputy Culture Minister, thank you so much for the very insightful presentation. I'm going to try to summarize it in just a few minutes. First and foremost, cultural heritage is an integral part of our past, present, and the future. The 2020 war had the following impact. Out of 4,400 monuments, now approximately 2,000 are occupied by Azerbaijan. Out of 346 monasteries, churches, and other church properties, 169 under Azerbaijani control since the 2020 war. And today, Azerbaijan uses several erasure mechanisms which are state-sponsored. They're the following: usurpation, which is rebranding Armenian monuments non-Armenian, which we have seen through the Soviet era; elimination, which started in the Soviet era as well under the guise of atheism, but has continued in more recent years. But during the war, the first war as well, in events leading to the first war in 1991, Operation Ring, that was organized by Moscow and Baku, there was destruction of Armenian monuments. We think of Operation Ring as having happened in the north of Artsakh, but also included Hadrut, and 2 churches were blasted off there. Around the same time, Ganzak's or Ganja's Surp Hovhannes church was converted to an opera house. And there are current threats to Berdzor's and Aghavno's churches that fell under Azerbaijan's control just last month. The other method for cultural erasure is vandalism. So we had usurpation, elimination, and then vandalism, which is the graffitis and toppling of monuments. And finally, Albanization, which is a process of declaring Armenian history non-Armenian and ascribing it to the Udi minority, who are a small Christian minority in the Caucasus. There used to be 2 Udi villages, Vartashen and Nij, and only one of them now has a small Udi population, and some of their leaders, like Danagari and Mobili, are involved in state-sponsored Albanization processes.